Շնորհակալ եմ հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն հայտնի է, 2022 թվականի վերջին հաշվեքննիչ պալատը հաստատել և հրապարակել է առողջապահության նախարարությունում սոցիալապես անապահով և առանձին խմբերի անձանց բժշկական օգնության ծառայությունների նկատմամբ իրականացված կատարողականի հաշվեքննության արդյունքները. Կատարողականի հաշվեքննության կատարման արդյունքում պալատը ձևավորում է կարծիք հաշվեքննության առարկայի տնտեսման և կամ նպատակային արդյունավետության և կամ ծախսային արդյունավետության վերաբերյալ։ Հաշվեքննությունը իրականացվել է հաշվեքննիչ պալատի մասին Հայաստանի Հանրապետության օրենքին համապատասխան, որպես ուղենուշ ունենալով կատարողականի հաշվեքննության միջազգային ստանդարտները և որպես ելակետ ընդունելով սոցիալապես անապահով և առանձին խմբերի ծառայությունների համար իրավկարգավորումներով կազմակերպված նպատակները։ Սահմանվել են հարցեր և հաշվեքննության ընթացքում փորձել են տրվել դրանց պատասխանները, որոնք հենց բխում են կատարողականի հաշվեքննության համատեքստից, այսինքն արդյոք սոցիալապես անապահով և առանձին խմբերի անձանց բուժօգնության ծառայությունները եղել են նպատակային արդյունավետ, արդյոք այդ ծառայությունների միջոցառումը իրականացվել է ծախս արդյունավետ ձևով և արդյոք կատարված աշխատանքները այդ ընթացքում իրականացվել են տնտեսող ձևով։ Ձեր թույլտվությամբ, քանի որ հաշվեքննության արդյունքներին արդեն ծանոթ եք, անդրադառնամ հիմնական արձանագրումներին։ Հիմնական արձանագրումը տվյալ դեպքում վերաբերում է սոցիալապես անապահով և առանձին խմբերի անձանց բժշկական օգնության ծառայությունները հաշվեքննելու ընթացքում հիմնական արձանագրումը կայանում է վերաբերում է հաշվեքննության անհրաժեշտ տեղեկատվության սահմանափակմանը։ Այստեղ պալատը ունեցել է բավականին լուրջ խնդիր կապված տեղեկատվության տրամադրման հետ։ Սա հիմնականում սահմանափակ տեղեկատվության տրամադրումը, իսկ առանձին դեպքերում դրա բացակայությունը էականորեն սահմանափակել են հաշվեքննության շրջանակը։ Տվյալ դեպքում սահմանափակելով հաշվեքննության շրջանակը հանգեցրել են կատարողականի հաշվեքննության հանը։ Մասնավորապես նախարարության կողմից չի տրամադրվել ծրագրի շրջանակներում ծառայություններից օգտված և էլեկտրոնային առողջապահության արմետ համակարգում արձանագրված դեպքերի շահառուների նույնականացման, ինչպես նաև քաղաքացիներին տրամադրված ուղեգրերի վերաբերյալ տեղեկատվություն, ինչի արդյունքում հնարավորություն չի ընձեռնվել համադրել շահառուների և վերջիններից մատուցած ծառայությունների ֆինանսավորման հիմքում ընկած ցուցանիշները և դրանց հավաստիությունը, ինչպես նաև ներկայացված հաշվետվություններում արտացոլված տեղեկատվության արժանահավատությունը։ Այդ իրավիճակը հնարավորություն չի ընձեռել գնահատելու միջոցառման նպատակային արդյունավետությունը, քանի որ նախարարությունն անհրաժեշտ տեղեկատվությունը ամբողջությամբ և ժամանակին չի տրամադրել, ինչպես նաև իր տնօրինման տակ չի ունեցել ծրագրի հիմքում դրված նպատակային ցուցանիշների հստակության, հավաստիության և ամբողջական վերաբերյալ որոշակի տվյալներ։ Հաշվեքննության շրջանակներում առաջարկվել է քննարկման առարկա դարձնել էլեկտրոնային առողջապահության արմետ համակարգում տվյալների անժամ կետ պահպանման, անհրաժեշտության դեպքում դրանց ամբողջական արտահանման, ներառյալ ծառայությունների մատուցման վերաբերյալ անհատական տվյալները, հնարավորություններ ստեղծելու հարցը։ Հաջորդ էական հարցը, որը առնչվում է հաշվեքննության տվյալ միջոցառման շրջանակներում, վերաբերում է գների ձևավորմանը և հաշվարկմանը։ Հաշվեքննության ընթացքում և հաշվետու ժամանակահատվածում, թեև առողջապահության նախարարի հրամանով սահմանվել և կիրառվել են պետության կողմից երաշխավորված անվճար և արտոնյալ պայմաններով բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների գները, սակայն դրանց ձևավորման, հաշվարկման և գոյացման մեթոդաբանության վերաբերյալ տեղեկատվություն, ինչպես արդեն նշեցի, չի տրամադրվել։ Հաշվեքննիչ պալատին նախարարությունում չեն ներդրվել միջոցառման շրջանակում կանխատեսվող ծառայությունների քանակների և գների հաշվարկման կիրառելի մեթոդաբանություններ, որոնց չլինելը ծառայությունների գերակշիռ մասի համար կլինիկական ուղեցույցների բացակայության հետ մեկտեղ հանգեցրել է միջոցառման շրջանակում օգտագործված ռեսուրսներով առավելագույն արդյունքին հասնելու վերաբերյալ հաշվեքննության դատողության գրեթե անհնարինության։ Այսպիսի իրավիճակը հնարավորություն չի ընձեռել գնահատելու նաև միջոցառման ծախսային արդյունավետությունը։ Սոցիալապես անապահով և առանձին խմբերի անձանց բժշկական օգնության ծառայություններ միջոցառման շրջանակում իրականացված հաշվեքննության շրջանակներում առաջարկվել է մշակել պետության կողմից երաշխավորված անվճար և արտոնյալ պայմաններով բժշկական օգնության և սպասարկման ծառայությունների կանխատեսվող քանակների և դրանց գների հաշվարկման արդիական և հիմնավորված մեթոդաբանություն։ Հաջորդ հարցը, որը առնչվում է նորից հաշվեքննությանը, նախարարության կողմից իրականացված
դեպքերի անհատական վարման, գնահատման եւ հաշվետվությունների ընդունման եւ դրանց հիման վրա վճարման գործընթացին է վերաբերում։ Հիմնական արձանագրումը այն է, որ դեպքերի անհատական վարման ընթացակարգում ներգրաված 300-ից ավելի նեղ մասնագիտությունների գերակշիռ մասի համար բացակայել է հաստատված կլինիկական ուղեցույցները, ինչպես նաեւ նախարարության համապատասխան կառուցվածքային ստորաբաժանումը լիարժեք համալրված չի եղել նեղ մասնագիտական որակավորում ունեցող համապատասխան քանակի մասնագետներով։ Մասնավորապես առողջապահության նախարարի ընդհանուր թվով 115 հրամաններով հաստատված ուղեցույցների թիվը հաշվետու ժամանակահատվածում չի գերազանցել շուրջ 1000-ը, այն դեպքում, երբ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից հաշվառված հիվանդությունների թիվը համաձայն ICD-10 ձեռնարկի, որը գործել է մինչև 2021 թվականի դեկտեմբերի 31-ը, գերազանցում է թվով 14000-ը։ Արդյունքում վճարումները կատարվել են կլինիկական ուղեցույցների գերակշիռ մասի եւ նեղ մասնագիտական որակավորում ունեցող մասնագետների բացակայության պարագայում։ Այս համատեքստում հաշվեքննիչ պալատը կարևորել է դեպքերի անհատական վարման կիրառման արդյունավետությունը եւ նպատակայնությունը բարձրացնելու նպատակով առաջնահերթությունը վերապահել կլինիկական ուղեցույցների մշակմանը եւ դրանց ներդրմանը եւ կիրառմանը։ Հաջորդ հարցը կատարողականի հաշվեքննության շրջանակներում պետական բյուջեից օգտագործվող միջոցների տնտեսման, նպատակային եւ ծախսային արդյունավետության գնահատման համատեքստում նախարարությունում կիրառվող հսկողական ընթացակարգերի կիրառման տարբեր մակարդակներն են։ Այս առումով արձանագրվել է, որ հաշվետու ժամանակահատվածում ներդրված չի եղել ներքին աուդիտի համակարգը, ինչպես նաեւ լիարժեք չի իրականացվել պայմանագրերով նախատեսված ստուգումների գործառույթը։ Սահմանված նպատակի իրագործման վերաբերյալ հստակ, հավաստի եւ ամբողջական տեղեկատվության, այդ նպատակին հասնելու համար ծախսված ռեսուրսների կանխատեսումների, հիմնավորումների, դրանց փաստացի ցուցանիշների տարբերության վերաբերյալ տեղեկատվությունների, հիմնավորումների, դրանց փաստացի ցուցանիշների տարբերության վերաբերյալ տեղեկատվության բացակայությունը հնարավորություն չի ընձեռել բյուջետային ծրագրի նպատակի սահմանման եւ իրագործման, կատարված բյուջետային ծախսերի դիմաց ստացված արժեքի վերաբերյալ հավաքել հաշվեքննության ապացույցներ, հետեւաբար եւ հնարավոր չի եղել հանգելու միջոցառման տնտեսման սկզբունքի վերաբերյալ եզրահանգման։ Հաշվեքննության շրջանակներում առաջարկվել է միջոցներ ձեռնարկվել նախարարությունում ներքին հսկողական համակարգերի լիարժեք կիրառման, համակարգում առկա ռիսկերի բացահայտման եւ գնահատման ուղղությամբ։ Այսքանը հիմնական արձանագրումները եւ ամփոփելով կցանկանայի նշել, որ հնչեցված սահմանափակումները հաշվեքննիչ պալատին ընդհանուր առմամբ հնարավորություն չեն ընձեռել նախատեսված ծավալով իրականացնել սոցիալապես անապահով եւ առանձին խմբերի անձանց բժշկական օգնության ծրագրի նպատակային ծախսային արդյունավետության եւ տնտեսման սկզբունքի պահպանման ամբողջական գնահատումը, իսկ ձեռբերված առանձին ապացույցները բավարար հիմք չեն տվել եզրակացնելու, որ միջոցառման ծախսերը իրականացվել են նպատակային ծախս արդյունավետության եւ տնտեսման սկզբունքների պահպանմամբ։ Եզրափակելով խոսքս նշեմ, որ հաշվեքնության արդյունքների հիման վրա կազմված արձանագրությունը ներկայացվել է նախարարությանը, որի վերաբերյալ դիտողություններն ու բացատրությունները տեղ են գտել հաշվեքննիչ պալատի կողմից հաստատված եւ հրապարակված ընթացիկ հաշվետվությունում, որը պալատը հաստատել եւ հրապարակել է։ Դերևս այսքանը շնորհակալ եմ։